Այլ ինչ է։ Այստեղ ասում է ճիշտ իրան բանը անում։ Ճիշտ իրան հրամայում է։ Հրամայել անգլերով ասում է բան։ Command. Command-ը տալի իրան։ Որ դու ինչ էլի, ասում է զորացի։ Առաջի կարևոր point Աստծո ծառայի համար է սա, որ մենք Աստծո ծառան պետք է իմանա, որ ինքը պետք է զորանա։ Սա Թիմոթեոսին ասում է, որ դու պետք է զորանաս։ Բայց ինչով պետք է զորանաս։ Ասում է Հիսուս Քրիստոսի շնորհքով։ Շնորհքը ելնում է grace։ Այսինքն մենք պետք է մեր հույսը, մեր ամեն էությունը դնենք Հիսուս Քրիստոսի վրա, եւ Հիսուս Քրիստոսին եթե մոտենանք, իր grace-ի պատճառով մենք զորանանք։ Բարիք չի որ մենք շատ բաներ անենք, որ Աստված մեզ զորացնա, ընդ որ Հիսուս Քրիստոսի grace-ի մեջ ենք, այդ զորությունը Հիսուսի միջոցով մեզ համար կգա։ Բայց կարևոր բանն է դա, որ Աստծո ծառան, Աստծո որդին էլ է։ Հեսա Պողոս առաքյալը તો որդյակս։ Մենք Աստծո որդիներն ենք, բայց Աստծո որդին պետք է սկսա զորանալ։ Իր առաջի բանը, որ շատ կարևոր է զորությունը։ Հիմա կարող եմ մտածել, օքեյ, ես ինչի մեջ պետք է զորանամ։ Ինչի մեջ պետք է մենք զորանանք։ Grace. Grace. Էլ ինչ։ Չէ, grace-ով ենք մենք զորանում, Աստծո grace-ի մեջ հարստանում ենք։ Աստծո grace-ի մեջ, Հիսուսի grace-ի մեջ ավելի ենք զորություն առնում, բայց այդ grace-ի մեջ մենք ինչեր ենք ստանում։ Ասма power, չէ՞։ Okay, power ենք ստանում։ Սուրբ Հոգու զորությունն է գալի մեր մեջ։ Հավատացյալը պետք է այդ բաները իր մտքին լի, որ ես պետք է զորանամ։ Զորանաս, որովհետև դու Աստծո զավակ ես։ Զորանում ես, որովհետև դու ինչ ես, Աստծո զավակ ես։ Երկրորդ բանը, որ ասում է, տեսեք ինչ ասում։ Երկրորդ համար կարդացեք։ You have heard me teach things that have been confirmed by many reliable witnesses. Now teach these truths to other trustworthy people who will be able to pass them on to others. Okay. Տեսեք, քանի հատ կարևոր բան է ասում։ Առաջի բանն է դա ասում է եւ այն բաները, որ ինձանից լսեցիր, շատ վկաներով հանձնիր հավատարիմ մարդկանց։ Ուրեմն մենք շատ բաներ ենք լսում Աստծո խոսքից։ Ձեր պաստորները ձեզ ինչ են անում, ձեզ քիչ են անում։ Սովորացնում են ձեզ։ Կարողանում եք հասկանալ Աստծո խոսքը ինչ է։ Ասում են բաներ, որ դուք սովորեցիք, պետք է ինչ անեք։ Բաներ, որ դու սովորար, հիմա մտածի դու շատ ուժեղ տեխնիշեն ես, դու գործ ես ուզում անես, եթե տեխնիկը որ իմանում ես չօգտագործես, ուժը դիշ պետք է։ Ասում են ինչ որ դու սովորել ես, պետք է կարողանաս հարմար մարդկանց փոխանցես։ Ուրեմն Հիսուսի աշակերտը ինքը դառնում է ուսուցիչ, ինքը դառնում է օտարներին սովորացնող։ Բայց ասում է ինչ է, այդ բանը որ դու մեզանից ես լսացի։ Ենթադրենք, եթե մենք ուզում ենք Աստծո խոսքից մարդկանց համար ասենք, շատ լավ է, բայց ժամանակը որ մենք կարող ենք մեր մտքերը օտար բաներից խոսում։ Ամենակարևոր բանն է դա, որ մենք կարողանանք Աստծո խոսքից բան ունենանք մարդկանց ասել։ Աստծո նպատակն է դա մեր բոլորի կյանքի մեջ, բայց ասում է ինչ, ասում է հարմար մարդկանց համար։ Հարմար մարդիկ այսինքն Այն որ սիրտն ուզում է սովորի։ Եկեղեցու մեջ մենք հայտարարում ենք, ասում ենք ժողովուրդ, ով որ սիրում է, դա Bible study, այս ժամին դե ժամին Bible study։ Եթե մեկը չի համոզվում, չի սիրում, որ Bible study-ն կա, ուրեմն խոսփոխանցելը իրան իզուրը բան է։ Մենք չենք կարող մարդկանց ասենք զորով արի, բան է, այս բաներն հասկացի, մեր կատարի, այս բաները սովորի։ Ուրեմն մենք հարմար մարդկանց պետք է գտնենք եւ ինչ որ սովորել ենք Աստվածանից, ինչ որ սովորել ենք Սուրբ Գրքից, ինչ որ սովորել ենք բանից Holy Spirit-ից, Սուրբ Հոգուց, ինչ որ սովորել ենք կարողանանք հարմար մարդկանց տանք։ Հետո ասում է կարևոր բանը ասում է որ կարող լինեն ուրիշներին սովորացնել, շատ կարևոր է։ Հարմար մարդիկ են բայց կարողություն ունեն օտարներին սովորացնել։ Այսինքն, եթե ես սովորացնում եմ մեկին, այդ մարդը պետք է հարմարվի օտարին սովորացնել։ Ես եթե սխալ մարդի ընտրեմ, իմ սովորացրածը, որ իրան սովորացնում եմ, զուր տեղ է հետո։
մարդը ոչի չի հիշում։ Վաղը գալիս է իջի շարժումը էլ ոչի չի հիշում, ասում է պետք է այդ հարմար մարդը լի որ կարողանա տրանսֆեր անի այդ գիրությունը որ ստացել է։ Ուրեմն մենք որ հավատացյալներ ենք, մեր պարտականությունն ինչ է։ Մենք բացի որ հավատացյալ ենք, Աստծո զավակ ենք։ Աստծո զավակ ենք, պետք է զորանանք։ Եվ որ զորանում ենք, պետք է այդ մեր զորությունը փոխանցենք, մեր knowledge-ը կարողանանք փոխանցել։ Հատում ենք փոխանցումը, գտնում ենք այդ մարդկանց, որ ծարավ ունեն սովորելու եւ սովորացնելու։ Մենք դառնում ենք ուսուցիչ եւ աշակերտ։ Աշակերտ եւ ուսուցիչ։ Հասկանալի է։ Մենք թե teacher ենք, թե student ենք։ Այս երկուսը միշտ իրար հետ ինչ է, միասին է այդում։ Երրորդ համարն ինչ ասում։ Share in suffering as a good soldier of Christ Jesus. Ասում է, իսկ դու նեղությունները կրիր, ինչպես Քրիստոս Հիսուսը ինչպես Հիսուս Քրիստոսի բարի զինվորը։ Նեղությունները կրիր։ Այսինքն մենք պետք է պատրաստ ենք, որ նեղություն կրենք, նեղություն կաշենք, դժվարություն ունենանք։ Մեր կյանքի մեջ շատ ժամանակներ կողմում դժվարություն ունենանք, ասում բայց կրիր։ Բայց հիմա առաջի պոինտի մեջ ասում եմ դու Աստծո ինչ ես, Աստծո զավակ ես։ Հիմա ստեղ ասում եմ ինչ, երկրորդ ստեղն ասում եմ դու ուսուցիչ ես, երրորդն ասում եմ դու աշակերտ ես, չորրորդն ասում եմ դու ինչ ես, դու այն մարդն ես, որ պետք է Հիսուսի համար ինչ անես, զինվորի նման գործես, like a soldier, պետք է soldier-ի նման ես։ Այսինքն զինվորն ինչ անպատակ, իր միտքին ինչ է, զինվորն ինչ անպատակ, հիմա թատի համարներ պարզապես ասում եմ, որ մայդ զինվոր ինչերի մասին անպատակ, հիմա չորորդ համարը, ասում եմ ամեն մեզ զինվոր չի զբաղվում իր մոտար բաների համար։ Որոշներն ասում են ինչքան ես ասում ծառա եմ։ Որոշներն ասում են կիրակի որ բավական է։ Մեկ ռիվ կա որ ճիշտ կարծես բան է։ Քո քաղաք տա, քո property-ն որ դու դեղ ապրում ես։ Մեկ ռիվ կա որ համաշխարհային է։ Այսինքն լրիվ աշխարհը կռվի մեջ են դու էլ պետք է կռվես։ Հիմա մեր կռիվը ոգևոր կռիվ է, համաշխարհային մեծ կռիվ է։ Այսինքն մեր կռիվը մերի հետ է հիմա։ Եթե Ephesians chapter 6-ը նայես, ասում մեր կռիվը ուժերի հետ է, իշխանությունների հետ, ուժեղ հոգիների հետ, որտե նրանք որ բան են, օտում են, երկնքում են, նրանք որ ղեկավար են, նրանք որ աշխարհի վրա բան ունեն, աշխարհի վրա ուժ ունեն, դասմատրանց հետ մենք կռիվ ունենք, ոգևոր մեծ կռիվ է գնում, ուրեմն մենք եթե թույլ շարժվենք, նրանք թույլ չեն շարժվում, այն ուժերը երբեք չեն կանգնում, արձակվում են առանցի վախի, արձակվում են առանցի անի, առանցի մտածես առանցի բան չեն գալի, այսինքն պետք է practice-ը ամեն օր անել, եթե պստիկ բաներ ունենք, փոքր մանր բաներ կա, որ մենք չենք կարողանում ազատվել, կրվենք հետը։ Ենթադրենք, եթե դու հետաս բան, միլիցրի, առաջի բանը, որ քեզ է տանում են, քո pride-ը ջարդում են։ Առաջի բանն է դա։ Pride-ը որ կոտրեցի, քեզ սարքման ինչ, որ մարդ որ ական և բաց է, ինչ որ ասում է դու լսես։ Հիսուսը մեզ դες բան է ուզում, որ մեր pride-ը մեր ոտերի տակ է տա։ Կարողանանք կրվեն, կարողանանք երկնային կրվի մեջ ինչ են, մասնակի կրվի։ Եթան վեցերորդ համարը, An athlete is not crowned unless he competes according to the rules. ասում է, եթե դու կրվող չլես, պայքարող չլես, ստեղ ասում է պետք է այս չապտերի մեջ մենք ուսուցիչներ ենք, այս չապտերի մեջ մենք ուսանողներ ենք, student, teacher, son of God
Եվ կարող եք ինչ անել, կարող եք զինվոր լինել։ Տեսեք քանի հատ point ասում, հետո գալիս ասում դու կարող ես մարզիկ լես։ Մարզիկը ինչ անում, մարզիկը վազում է, նեղությունը կրում վրի ինչ գտնի։ Գոլդը վերցնի։ Այդ թակը վերց, այդ քրանը կարողանա ձեռք բերի։ 5 հատ անձնավորություն ունենք, մենք սովորանք ստեղ որ մենք այդ բաները կանք։ Հետո ասում է ինչ։ It is the hardworking farmer who wants to have the first share of the crops. Okay, farmer-ս։ Farmer-ս 6-րդ point-ը։ Farmer-ս դու։ Farmer-ի գործն ինչ է։ Farmer որ plants աճեցնի, Այո։ harvest աճեցնի, դիկերանի, Սերմա լսնում։ աճ հետո Այո։ հավաքի։ Այո, սերմա լսնում։ Ճուղերն ա որ չորացել է կտրտում է, մաքրում է, գետին է բանանում, ջուր տալի։ Ըստան մեր գործն է։ 6-րդ character-ը որ մենք կանք, մենք farmer ենք։ Մենք կարողանանք այդ բաներով մենք seed անենք։ Գետին կարողանանք seed ան մարդկանց հետ խոսանք։ Մենք պետք է կարողանանք մեր բարեկամների հետ խոսանք, իրանց evangelize անենք, որ կարողանանք Հիսուսին հավատան, այդ seed-աներն է որ մենք անում ենք։ Հետո էլ ինչ ունենք։ Օգնեցիք։ Ո՞վ օգնել ես։ Չէ, Չմրսես բաղանիկս հայ։ Think over what I say, for the Lord will give you understanding in everything. Շատ հետաքրքիր ասում եմ իմացիր ես քեզ ինչ եմ ասում։ Warning-ա տալի։ Իմացիր, այսինքն պետք է մտածենք մենք, որ ինչ բաների մեջ ենք։ Մտածիր, այսինքն քո լրիվ միտքը պետք է բաների վրա շատ բան լիս։ Sensitively կարողանաս այդ բաները լավ հասկանալ։ Հետո ասում է իմացիր ինչ որ ասում եմ Տերը քեզ իմաստություն տա ամեն բանի համար, ամեն բանի մեջ։ Մենք պետք է կարողանանք իմաստություն վերցնել կողմից։ Եթե դու իմաստություն չունես, wisdom չունես, ով որ wisdom չունի ինչ անելու, պետք է մնա դասը ապրի անցածնի, նո, պետք է ուզենա։ Ջեյմսը գրքի մեջ ասում է որ բան չունի, wisdom չունի, աղոթա իրան Աստված տա։ Մենք պետք է աղոթենք եւ այստեղ ասում է Աստված ինչ անում, Աստված քեզ իմաստություն ա տալի։ Աստված քեզ wisdom ա տալի, որ դու կարողանաս ինչ անես։ Այս բաների մեջ որ ասում է 6 point-ի մեջ որ ասում է, դու կարողանաս բանը լես, ճիշտ տեղն է տալիս։ Հետո էլ ինչ ասում, ինչքան առաջ են գնում ավելի է լուրջանում։ Ասում է հիշիր Հիսուս Քրիստոսին մեռելների մեջից հարություն առածին, որ Դավիթի սերնդիցն է։ Եվ որ ասում է Հիսուս Քրիստոսին հիշիր, որ ռեզուրեք տարի, այսինքն Հիսուսը հաղթել է մահին։ Այսինքն մենք էլ այդ բանը մեր համար կա, որ այդ հաղթությունը մեզ համար կա։ Եթե այնտեղ խոսում ենք ֆարմեր ենք, եթե խոսում ենք մարզիկ ենք, եթե խոսում ենք զինվորներ ենք, եթե խոսում ենք Աստծո զավակ